Հակակոռուպցիոն կոմիտեն փաստական տվյալներ է ստացել, որ «Ուժեղ Հայաստան» կուսակցության Երևանի Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանի գրասենյակում որպես պատասխանատու նշանակված անձինք կուսակցության համակիրների և նրանց հետ գործակցող մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ ընտրողներին խոստացել, նաև տվել են ընտրակաշառք։ Ինչի՞ պիտի սենց ըլլար, որ Դե թող մաքուր պահեմ, չլինի ցավդ տանեմ։ Էդի ասում եմ, հələ թեման չեմ բացել, թեման ամսի 7-ից հետո կխոսենք։ Ժլացնե, ես էլ ներկա լինեմ, եթե ինձ կասնու տեղած բան կա։ Քո հետ չի, թե չէ, քո թեման չի։ Քոնը ես եմ տվել խոսքի, քո թեման ոնց կարա լինի։ Տալը ինչ կապ ունի։ Բա դրանից ա սկսե, այդ ցավը տանեմ, բա երեկ ինչ էի պատմում քեզ։ Դրանից հասկա։ Էդ են պալի տարե, այդ ցավը տանեմ, որ կրճել են ջոգիրը, մի ոնց որ խոսքի կրճել, հետի սաղս էլ պարզ է, ինձ էլ է պարզ, մաղաք էլ էդի Չէ, դե միտքն եմ ասում, ջոգիր, որ ոնց որ մի խոսքի տամ, ասեմ, քեզի տենա, միտքն եմ ասում, էթա քեզի տես տենա, բայց ինձ էլ ասի չի կարա տենց բան լինի, ախպեր վրից խոսքի։ Ջոգիր ինչ եմ ասում։ Ընդամենը երկու բան եմ։ Հա, սրանով բան չանենք, ոչ խոսամ։ Հասկացա։ Անալիզի պատասխանները իմ մոտ է։ Հասկացա, դու մի հատ ջոգի տես ինչ ասա, ինչքան է, մի հատ SMS գրի մոտավոր ջոգիր ինչ ա եկե։ Այդ ճշումը, մշումը, սիրես տիպը ինքը ոնց չէ։ Հա, հա, ես չեմ ջոգում, չեմ հասկանում։ Համաց բան, մի խոսա։ Ասի գոնե 30-ը կվեկալ եք, այդ ակտերի կեսը կմուծեք, զանգինք, սաղ ակտ ա։ Հա։ Սաղ ակտ ա, հարկադիր է։ Հələ մի հատ սպասում եմ, տենամ գալիս ա, երբ չի գալի, մի հատ չէ, փոխեմ այդ իրանն էլ։ Հա։ Կկա, կկա, Ռոման, պրոստը իրան ասա, որ փող ես տալու, որ գոնե շահագրգռվի։ Արա, ինչ ես խոսում, արա, ինչ ես խոսում սրանով, արա։ Ինգեր 100 տվեց։ Արա, սրանով իմ հետ մի խոսա, էլի տենց բաներ։ Էն Տելեգրամը տուր, ա։ Լսում եմ, արա, երկուց մի հատ էս։ Հա, ախպերս, այլուս։ Գեր բաներ անունն ինչ ա, ոչ սաղին տեսա ներքևներ, նոր էլ վրթոյին տեսա։ Հա, ցավոտ տալեմ։ Դե էս երկու օրը իրար, ապե սրանով բան չեմ ուզում անել, вообще։ Точно, вообще։ Վրթոն կզանգի, հա, ինձի տենց էտա, մե դու քո այդ եղածը բան կանենք, ախպեր, այդ որ այդ ախտակները բերենք։ Հա, իրիկունը կերևամ, ախպերս։ Всё, всё։ Դեպքի առիթով նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ և վարութային այլ գործողություններ։ Լիանա Խաչատուրյան, Լուրեր։